Մեր ֆուտբոլային պատմության ամենասև էջը, խայտառակ անդեմ խաղ, հայկական ֆուտբոլի շատ խորը նոկաուտ, ինչպիսին երբևէ չէր եղել։ Սա բացասական գնահատականների ոչ ամբողջական ցանկն է, որով ցով մեկնաբանները բնութագրել են Ալբանիայի հետ Հայաստանի ազգային հավաքականի հոկտեմբերի 11-ին կայացած խաղը։ Որակումներ չեն խնայել անգամ իրենք հավաքականի անդամները, ասենք, կիսապաշտպան Մարկոս Պիզելին ասել էր մեջբերում են. Մեկ այլ բառ չկար, որ կարելի է բնութագրել մեզ համար ավարտված այս մրցափուլը, միայն ամոթ մեջբերման ավարտը։ Իսկ պաշտպան Ռոբերտ Արզումանյանի բնութագրմամբ սա ամենավատ խաղն էր, որ տեսել է հավաքականում, պատճառները խորը վերլուծության կարիք ունեն։ Հենց դրանց մասին էլ զրուցելու ենք Ազատություն ռադիոկայանի տեսակետների խաչմերուկ հաղորդաշարի այսօրվա հյուրերի՝ ֆուտբոլ 365 թերթի գլխավոր խմբագիր Գևորգ Բուրնուչյանի և հայկական ժամանակ օրաթերթի մարզական մեկնաբան Արմեն Նիկողոսյանի հետ։ Նախ այն սկանդալային լուրի մասին, որ տարածեցին ալբանական ու սերբական կայքերը, թե Հայաստանի հավաքականի 4 խաղացողների 500 հազարական եվրո են վճարել Եվրո 2016 ընտրական փուլում հաղթանակի համար։ Գիտեք, իհարկե մեզանում բոլորը ասում են, որ չեն հավատում, բայց ես հանդիպեցի նաև մեկնաբանության, որ այս բնույթի էր, թե Հայաստանին Ալբանիայի հետ խաղում հաղթանակը որևէ բան բացի բարոյական լիցքերից չէր տալիս, ուստի միլիոններ աշխատելու մոլուցքին հայկական կողմը կարող էր և տուրք տալ։ Իհարկե նման կարգի մեղադրանքներ հաստատել շատ դժվար է, որովհետև իրեղեն ապացույցներ չկան, չէ՞, եւ հազիվ թե գոյություն ունեն։ Լուրը ի սկզբանե շատ աբսուրդային է եւ բազմիցս կրկնել ենք, որ լուրը հրապարակել էր սերբական մամուլը, որը հաշվի առնելով Ալբանիայի հետ ինչ հարաբերությունների մեջ են իրեն գտնվում, թշնամական երկրներ են եւ դիտարկ։ Բայց նաեւ ալբանական մամուլը։ Հակասականը նաեւ, որ ալբանական մամուլը հղում է տալիս սերբական մամուլին, սերբական մամուլը հղում է տալիս իրար, այսպես ասած, ստացվում է նույն բանն են ասում, ալբանացիները անդրադառնում են ալբանական ընդդիմադիր ընդամենը մեկ թերթ, եթե չեմ սխալվում, անունը Օպտիմուս էր։ Էականը դա չէ, էականը մատուցման, ով է մատուցել, մատուցել է մի բավականին տաբլոիդային կայք թերթել ունի և անդրադառնալ դրան ասում անիմաստ է, որովհետև ցանկացած խաղում կարելի է գտնել այդպես աբսուրդային տրամաբանություններ։ Նույն տրամաբանությամբ կնեք, մենք կարող ենք ասել, որ նույն սերբերը վաճառեցին խաղը Պորտուգալիային, որովհետև Պորտուգալիային շատ կարևոր էր հաղթել, որպեսզի վարկանիշային միավոր ունենան և վիճականության ժամանակ Եվրոյի լինեին առաջին զամբյուղում։ Տեսեք, մեր հավաքականի նախկին ու ներկա դարպասապահները հերքումներ տարածեցին, էլի չենք հավատում էլ բան, բայց երկրպագուները կոչ արեցին Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային հանդես գալ հայտարարությամբ, գուցե պահանջել հերքում կամ բարոյական վնասի փոխհատուցում, սակայն այս անցած մեկ շաբաթի ընթացքում ֆեդերացիան լռում է։ Ինչու, արդյոք պատճառը այն է, ինչ որ ասել էին մասնավորապես, օրինակ Սպորտ Էքսպրեսին, որ ուսումնասիրություններ են կատարում, փորձում են պատկերացում կազմել կատարվածի մասին, որից հետո հանդես կգան հայտարարությամբ, սա է, թե ինչ որ այլ բան եք տեսնում այստեղ, որն է պատճառը։ Նույն ռուսական կայքերը, որոնց դուք մեջ բերում եք, բոլորը հղում են տալիս նույն ալբանական կամ սերբական դրատուամիջոցներին, այսինքն սկզբնաղբյուր այստեղ ալբանյան է կամ սերբյան, ավելի շատ սերբյան, այնպես որ ռուսական, հայկական բոլոր կայքերի գրազները որպես սկզբնաղբյուր պիտի համարել ալբանական կամ ավելի շուտ սերբական կայքերը։ Հայտարարության մասին ինչ վերաբերվում է, գիտեք, ֆուտբոլում, ընդհանրապես սպորտում պարբերաբար հնչում են կաշառքի ընդհանրապես գումարներ աշխատելու պահեր, բայց ես չեմ հիշում ֆուտբոլի պատմության որևէ դեպք, որը ապացուցելի լինի։ 2000-ական թվականներին Հայաստանի պատմության մեջ նորից մի դեպք եղավ, երբ մեր ֆուտբոլիստներից մեկին արդեն հայկական կողմը կաշառք ստանալու մեղադրանք ներկայացվեց, դա մեր հայտնի դարպասապահ Ռոման Բերեզովսկու մասին էր խոսքը, չապացուցվեց, բայց այդ կնիքը, այդ պիտակը մնաց մարդու վրա ամբողջ կյանքում առանց դրա հետևանքների մասին մտածելու կամ ապացուցելու որևէ կողմի։ Հիմա ալբանական կայքը մեղադրում է կոնկրետ 4 հոգու,
dar pasapa երեք պաշտպաններ 4-ից մեկն է խոսքը շատ դժվար է հասկանալ ինչի շատ է ինչ են մեղադրում ինչի ավելի սուրճի ուղված քննադատություն ինչ ֆեդերացիայի նախագահի մասին գրված չէ օրինակի համար ինչի հայաստանի կառավարության մասին գրված չէ կամ լրագրողների ինչու են ընտրվել 4-ի իսկ ինչու ոչ եթե 4 պաշտպանին են ուղված այդ 4 պաշտպաններից 3-ը իրենք էլ չգիտեին որ պիտի խաղային Et vorbește vreo 3 ore araș, n-a încă în xaum. Și pe soroșeții ne 4 pășpane, 3 kin mătșnel de ratac. Așa încă cascasnele șat șaten. Ce băt sarrelov, vaiki piti fixen gorda apat susman ien taka ce. Este vaiki mi banca, iar ce tiste casum. Ca hanara voruțiun, gai taka voruțiun gumara aș xatelu, e fur du deranis vor ce știunes. Gai taka voruțiun marca în amena met sarat ne dismecne. Așa e mi sarat ca marca în cascasamatuțiune. Et cascasamatuțiune e cățumen martu meci. Մեր ֆուտբոլի մեջ է մտել այդ կասկածամիտությունը, սկսում են բոլորը բոլորին կասկածել։ Դուք հաղորդումը սկսեցիք այդ նախադասության, որ սև օրը, որը պիտի խորը վերլուծան ենթարկվի։ Իմ մեջբերումն էլ հենց ձեր հոդվածից էր նոկաուտի վերաբերյալ։ Համաձայն եմ, բայց դուք ասում եք, որ պիտի խորը վերլուծան ենթարկվի։ Այսօր մեր ֆուտբոլը խորը վերլուծան չի ենթարկվում։ Մենք բոլորը սկսել ենք կասկածել մեկը մյուսին։ Մենք դարպասապային, դարպասապա ֆուտբոլիստներին, միգուցե ֆուտբոլիստները մեկ ուրիշի հասարակության մի մաս ֆեդերացիայի նախագահին Վերլուծելի փոխարեն բոլորը սկսել են կասկածել։ Մենք դրան դեր կանդրադառնանք, բայց ոչ այդ ես ուզում եմ մեջբերել այդ խաղից հետո, հա, Հայաստան-Ալբանիա խաղից հետո հնչած միակ հայտարարությունը, որ եղել է պաշտոնական կողմից, դա հետ խաղի, այսպես ասած, ասուլիսում հավաքականի գլխավոր մարզչի պաշտոնակատար Սարգիս Հովսեփյանի կարճ հայտարարություններ, վերստին լսենք։ Դրա մեղավորը ես եմ, բայց սա ֆուտբոլ է, այսօր Խաղադաշտում միայն մի հատ թիմ տեսա, դա Ալբանիայի հավաքականներ։ Ոչ մի լավ բան չտեսա։ Մենք բոլորս այսօր շատ վատ էինք ու անթասի ֆուտբոլ խաղացինք։ Իհարկե շատ դժվար է այսպիսի խաղերից հետո մարզիչին, որովհետև հասկանում ենք, որ սա պատասխանատվությունի վրա է։ Մեր խոսակցությունը կարծես ավարտվեց Սարգիս Հովսեփյանի նախադասությամբ, եւ դրա մեղավորը ես եմ։ Չեմ կարծում, սա կարպունի կաշարքի հետ Սարգիս Հովսեփյանը մեկնաբանում էր պարտության մեր պատճառները ավելի շատ։ Շատ լավ, պարտության պատճառներին առավել մանրամասն եւ հատկապես այն ինչ որ վերաբերում է մարտին քիչ անց կանդրադառնանք, բայց մինչ այդ ավարտելով այս սկանդալային թեման, հա, տես իրարամերժ հայտարարություններ եղան։ Մեկ հենց էլի սերբական լրատվամիջոցների փոխանցման ՎԿ-ը կոչված էր UEFA-ի պաշտոնյա դուշան Մարավիչը եղավ հաղորդագրություն, որ UEFA-ն կմասնակցի այդ խաղի հետաքննությանը եւ պետք է պատվիրակներն ու մրցավարները հաշվետվություն ներկայացնել եւ պատասխանեն հարցին, թե արդյոք կասկածել ինչ որ բան եղել է այդ խաղում եւ նաեւ կար թե ծուխն առանց կրակի չի լինում։ Հետո եղավ սերբական Վեչերնի Նովոստի պարբերականի հարցումը եւ UEFA-ն պատասխանել էր, որ խաղը հետաքննության ենթակա չի, քանի որ կասկած չի հարցում։ Իդեպ մեր Ազատություն ռադիոկայանն էր UEFA հարցումը ուղարկել եւ այդ պատասխանում հստակ չի նշվում, թե այս հարցով արդյոք հետաքննություն ընթանում է կամ ոչ։ Այս իրարամերժ արձագանքները UEFA-ից ինչով եք բացատրում։ Մարավիչը այս պահի դրությամբ UEFA-ի որևէ պաշտոնյա չէ, նա արդեն, եթե չեմ սխալվում, 4 տարի է ինքը տեղ չի գրավում UEFA-ի այդ հանձնաժողովներում, դա իր ենթադրություններն է։ Ցանկացած պարագայում դու կարող ես ենթադրություններ անել, որ UEFA-ն կհետաքննի։ UEFA-ն ցանկացած հարցում ուղարկելու դեպքում դու ստանում ես ստանդարտ պատասխաններ, հետո համապատասխան իրենց գերատեսչությունները արդեն որոշումներն են կայացնում։ UEFA-ն այսօր կարելի է համարել ամենափակ կառույցներից մեկը եւ ստանալ որևէ պարզաբանում հնարավոր չէ։ Դուք ինքներդ ձեր պատասխանը որ ստացել եք, չեք ինքներդ եք։ Ստանդարտ պատասխանները ցանկացած սերբական կայքը ճիշտ պատասխան ստացավ, այո կամ ոչ։ Իրենք հարցրել էին իրենց UEFA-ի նախկին պաշտոնյային, եթե նա արդեն, եթե չեմ սխալվում, այդ պաշտոն 77 տարեկան է, վաղուց արդեն թոշակի է եւ զուտ ենթադրությունների մակարդակի վրա խոսակցությունները։ Շատ լավ, հիմա պարտության պատճառների մասին, հա, դրանց վերլուծության մեջ Արմեն, դուք մոտավորապես, եթե ճիշտ եմ մեջբերում, հստակ, այսինքն մեջբերեմ, արձանագրված խայտառակության հիմնական պատճառը անորակ կամ անփորձ մարզիչներ, գլխավոր պատճառն է։ Այս մեր ընդհանրապես ամբողջ ֆուտբոլի հիմնական պատճառներից մեկն է, իհարկե մենք ունենք, ես նորից կարծում եմ, որ մենք ունենք պոտենցիալով լավ թիմ, եւ եթե այդ թիմը, ինչպես Սարգիս Հովսեփյանն է ասում, ցույց է տալիս անթասիբ ու վատ ֆուտբոլ,
Piti gătnel te, înțepe se gavor, ieri cu tare arăc menke thava ca canu va partanu menke thava ca canu mețaht anac nereștanu. La fotbaler xau miskesor bolor xagale moratsan arabeli vez dursengalis xagadaş tu fotbal chen xau. Înci amar. Ete va barca partițion uni mek bacar da marzicne. Ես դա ասեմ, թե մեկ ուրիշը ասի, պարտության պատճառը մարզիչն է։ Եթե հաղթողների դեպքում բոլորն են հաղթող, ֆուտբոլասերից սկսած մինչև ֆեդերացիայի նախագահ, ապա պարտության դեպքում կա մի մեղավոր մարզիչ։ Նույն կարծիք էին նաև երկրպագուները, որ այդ խաղին եկել էին հենց կարծես գիտեին ինչ է լինելու, պահանջում ենք մարզիչ գրությամբ մեծ պաստառով եւ համդիպման ամբողջ ընթացքում վանկարկում էին ամոթ ամոթ ֆուտբոլասերների առաջին հայկական ճակատի անդամ Սերգեյ Ջանոյանը ազատությանն ասել էր։ Լսենք։ Աքսա Սոֆյանը կարող է ավանդնավորությունը Սոֆյանը շատ կարելի է այսպես թվարկել, բայց Սարգիս Օսեփյանը մեր համար մարզիչ չէ։ Մենք պարզ մեր դիրքորոշումը հայտնեցինք երեկ։ Մենք մարզիչ ենք ուզում, մարզիչ ենք պահանջում, փորձառու մարզիչ, ճանապարհացած մարզիչ, ով մեր այս հավաքականին վերջապես ինչ-որ հավաքականով արդյունքա ցույց տալու, ոչ թե ոնց հայտարարությունների շարան։ Մի քիչ գույները խտացված չեն, ուղղակի մեղավոր պատասխանատու հավության նոխազ գտնելու ինչ-որ միտում չկա ձեր կարծիքով։ Սարգիս Հովսեփյանը ի սկզբանե, երբ զբաղեցրեց գլխավոր մարզչի ժամանակավոր պաշտոնակատարի պաշտոնը, դա ի սկզբանե մեծ իմաստով ավանտյուրա էր, որովհետև ինքը երկար մարզչական փորձ ունի, ակումբային մակարդակով Փյունիկում արդեն 2 տարի է աշխատում, բայց վերցնել հավաքական, որտեղ, ասենք, խաղում են այդպիսի ֆուտբոլիստներ, իր համար մեծ ավանտյուրա էր եւ ի սկզբանե իր համար կարծում եմ հասկանալի էր, որ այսպես ասած վաբանկ գնալու պահ էր։ Չգիտեմ, ինձ համար ի սկզբանե պարզ էր, որ ձախողված է լինելու հաշվի առնելով փորձը։ Մենք գործ ունեինք մեր ընտրական խմբում, նայենք, ովքեր էին մեր մրցակիցների մարզիչները, Ձեբիազի, մեծ տրաձեկ, Օլսեն, Կրկին, նույնը Պորտուգալիայի հավաքական այնտեղ մարզիչ փոխվեց, այսինքն մենք գործ ունեինք մարզիչների հետ, որոնք բավականին երկար ճանապարհ են անցել եւ գնալ փորձել նրանց հետ, այսպես մանավանդ ձախողված մեկնարկից հետո անհնար, գրեթե անհնարին բան էր։ Եթե մեր նպատակայինը որ Սարգիս Հովսեփյանը փորձ ձեռք բերի, Սարգիս Հովսեփյանը երիտասարդական հավաքականի գլխավոր մարզիչն էր եւ իդեալական դաշտ էր թե կայանալու, թե փորձ ձեռք բերելու, կարծում եմ ի սկզբանե այդ քայլը ավանտյուրա էր։ Օրերս մարզական կընտրեմ։ Ես համարում եմ, որ ձեր հարցը շատ ավելի ճիշտ էր, քան թե Գևորգի պատասխանը, ու մենք գույները շատ ենք խտացնում։ Մեր հավաքականի նախկին գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը միշտ ասում էր, որ ֆուտբոլը ընդունեք որպես խաղ։ Մենք ֆուտբոլիստներ ընդունում ենք որպես կյանքի ու մահվան հարց ու դրել ենք այնպես, որ կամ այո, կամ պիտի պատժել, գնդակահարել, չգիտեմ ինչ մեղավորներ գտնել ֆուտբոլը, չեն կարողանում ենք հասկանալ, որ ֆուտբոլը վերջ-վերջում մեր կյանքի իմաստը չի, այլ ընդամենը մի բաղկացուցիչն է, միգուցե շատ կարևոր, բայց ամեն դեպքում դա խաղ է։ Եվ այդ խաղի պատճառով մարդկանց դարձնել ավանտյուրիստ, մարդկանց դարձնել։ Չէ, ես դա ես ավանտյուրիստ չասեցի, ես նկատի ունեմ, մարդ գնաց ռիսկի, հասկանալով, որտեղ վտանգը աշխատընթացողը շատ ավելի մեծ է, ենք առաջ, ոչ թե դարձնենք սուկ, ողբերգություն, չգիտեմ ինչ։ Եկեք հիմա առաջ անցնելու մասին խոսենք, հա, ճիշտ է Սարգիս Հովսեփյանը ինչպես օրերս մեջ վերել էր լրագրող, մարզական լրագրողներից մեկը չէր վարանում ասուլիսներում ասել, որ լրագրողներն իրավունք չունեն տալ կադրային և տակտիկական փոփոխությունների վերաբերյալ ինչ-որ կամ ֆուտբոլային այլ մասնագիտական հարցեր, քանի որ մասնագետ չեն եւ սիրողական դատողություններ են անում, բայց եթե այնուամենայնիվ ընդհատենք, այս մարչական փորձենք ընդհանրացնել, մարչական ձեռագրի այդ բացակայությունից բացի այլ ինչ գործոններ կմատնաշնչեք, այլ շատերը խոսում են կազմի անհասկանալի ընտրության մասին, կա նման պատճառ այս կազմի հետ կապված որոշակի հարցեր կան, այս կամ այն ֆուտբոլիստի չհավիրվելը կամ նույն փոխարինումների, բայց ասում մամ արդեն մենք հայտնվել էինք ընտրական Հովսեփյանի գլխավորելու ժամանակ մի իրավիճակում, որտեղ որևէ մրցաշարային արդեն ինտրիգ կար տեսական շանսեր, բայց ամեն ինչ մեզ համար
կորացեր։ Մենք պետք է այս ցիկլը օգտագործ, այս վերջին փուլը պետք է օգտագործեինք հենց պատրաստվելու արդեն Մունդիալ 2018-ի ընտրական մրցաշարին, որը մենք չարեցինք։ Մենք դուրս եկանք, ուղղակի, այսպես ասած, ցույց տվեցինք, որ մենք կանք ուղղակի ու այլ ավելի մեծ ռեյտինգով ընկանք, մենք ցույց տվեցինք, որ անատամ թիմ ենք դառնում։ Հենց հայկական ժամանակին տված հարցազրույցում մի կակումբի նախագահ, նախկին ֆուտբոլիստ Արմեն Պետիկյանը, անդրադառնալով մեր այս վերջին շրջանի մրցելույթներին, ասել էր, որ այստեղ ֆուտբոլիստների գործոնն էլ կա, նրանք ոչ լիարժեք պատրաստ են գալիս հավաքական, շատ ֆուտբոլիստներ հավաքական են գալիս անճանաչելի տեսքով, նվիրվածություն չկա, ցանկություն չկա, անուններ չեմ տալու, 1-2-ը չեն։ Ձեզ համար այս անունները գոնե տեսանելի են, ակնարկան եւ այդտեղ հնարավոր չէ համաձայնվել Արմեն Պետիկյանի հետ, որովհետև անդադ նշելով Սարգիս Հովսեփյանին, որի ասածների մեջ կա ճշմարտություն, իհարկե լրագրողները պրոֆեսիոնալներ չէ, սիրող են։ Ուղղակի լրագրողների ու պրոֆեսիոնալների տարբերությունը հետևյալն է. Սիրողները կարողանում են խաղ վերլուծել հանդիպումից, հետո պրոֆեսիոնալները խաղից առաջ։ Սարգիս Հովսեփյանը այդ առումով ոչինչով չի տարբերվում, որտեղ ինքն էլ է միան խաղից հետո կարողանում ճիշտ վերլուծել, մինչև այդ չի կարողանում։ Ինչ վերաբերում է ֆուտբոլիստներին, համաձայն եմ, որ մեր ֆուտբոլիստները թափթփված, անկարգապահ են, որովհետև Հայաստանի ազգային հավաքականը նրանց շատ ավելին է տվել, քան թե իրենք են տալիս հավաքականին։ Եթե չլիներ Հայաստանի ազգային հավաքականի այդ 2-3 տարվա վերելքը, ապա մեր ֆուտբոլիստներից երևի 1-2-ը քաղային այսօր այլ երկրներում և կաշխատեին մեծ գումարներ, մնացածի մասին ոչ մեկ տեղյակ չէին լինի։ Հավաքականը նրանց բարձրացրեց, տվեց լավ աշխատանք, հա, գումարներ, ապրելու, աշխատելու, իսկ նրանք հավաքականին չեն տալիս այն, ինչ պիտի տան։ Այսինքն այստեղ պարկի Պետիկյանը երևի նկատի ունի նաև այդ պարկը, որ նրանք անկախ ամեն ինչից, անկախ բոլոր պայմաններից, պարտավոր են դուրս գալ խաղադաշտ և 90 րոպե պայքարել, ինչը մենք չտեսանք կոնկրետ Ալբանիայի հետ խաղում։ Հիմա հայկական առաջին ճակատը պահանջներ է ներկայացրել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայից, մասնավորապես մի պահանջը, որ չպետք է լինի այնպիսի մարզիչ, ում անունը լսելիս փնտրենք տարբեր աղբյուրներում նրա կենսագրությանը ծանոթանալու համար, երկրորդ պահանջը հենց կապված է տարբեր կոնֆլիկտների պատճառով հավաքական չհրավիրվող ֆուտբոլիստների հետ, նորից լսենք Սերգեյ Ջանջոյանին։ Մեր պահանջն է հստակ, որ ֆեդերացիան այն ֆուտբոլիստները, ովքեր կոնֆլիկտների, տարբեր կոնֆլիկտների պատճառով մինչ այսօր չեն հրավիրվել հավաքական, մի կողմ դրվելով բոլոր ամբիցիոնները, հրավիրվեն, հնարավորություն տրվի ֆուտբոլիստերին, որ օգնեն մեր ընտրանուն։ Ձեր կանխատեսումը ինչպես կարձագանքի ֆուտբոլի ֆեդերացիան այս և մյուս պահանջներին, ինչ որ կոնկրետ ժամկետ են տվել մեկ ամիս։ Նախ սկսենք պահանջ հասկացողությունը, Արդյոք իրավունք ունեն երկրպագունները պահանջը ներկայացնելու։ Երկրպագունները Տոմսի հետ կապված կարող են եւ այդ կոնֆլիկտների հետ կապված, բայց օրինակ արտասահմանցի մարզի չհրավիրելը, դա այսօր մեր ֆուտբոլի ֆեդերացիան, այսպես տնտեսական միավոր է, որ այդքան գումար չի աշխատում, հասկանալի է, որ այդ միջոցները վճարում է ՀՖՖ նախագահան իր անձնական միջոցներից։ Եվ այո, չէ, նկատի ունեմ ՀՖՖ-ն, այսպես ասած, բալանսով դրական բալանս չունի, որ կարողանա, այսինքն այդ մինուսն էլ պետք է որևէ մեկը լրացնի, պետք է հասկանալ, մենք ունենք այդ միջոցները, թե չէ, պահանջել մի մարդուց իր անձնական միջոցներից հրավի, առաջարկել կարելի է և լսել, բայց պահանջը մի քիչ ինձ համար անհասկանալի է։ Սեփական գումարներ ծախսել։ Սեփական, կարելի է մի մարդուց պահանջել սեփական գումարներ ծախսել։ Այլապես պարտում են պահանջել նրա հրաժարականը։ Ստեղից սկսենք, նախ իհարկե այդ մարզչի պահանջ կամ առաջարկ կարևոր չէ, բոլորի մոտ այդ գաղափարը կա, հակառակ դեպքում իրոք մեր ֆուտբոլը անհասկանալի վիճակում կլինի։ Բայց ինչ վերաբերում է մեր ֆուտբոլասերների պահանջին, նրանք իրենք իրենց հակասում են երկրորդ պահանջը, որովհետև մի կողմից պահանջում են մարզիչ, մյուս կողմից արդեն պահանջում են ֆուտբոլիստներ։ Իսկ եթե նոր մարզիչը չուզենա այդ ֆուտբոլիստներին կանչել, ինչ պիտի լինի, հիմա պիտի մարզչին ընտրեն, թե ֆուտբոլիստներին։ Այսինքն պահանջը մեկը մյուսին հակասող չպիտի լինի։ Ամենանորմալ պահանջը, որ ես լսում եմ, դա Տոմսերի գների հետ է կապված, ամբողջ աշխարհում այդ խնդիրը կա, անգամ Դորտմունդի Բորուսիան, չգիտեմ, բոլոր անգլիական թիմերը, ֆուտբոլասերները պարբերաբար պահանջում են վերանայել Տոմսերի գները, դա ամբողջ աշխարհում է, դա նորմալ է։ Իհարկե պիտի նայել մեր ֆուտբոլային քաղաքականությունը, պիտի նա վերանայել
լուծումներ ստանալ ապագայի վերաբերյալ։ Վերջի վերջում մենք այսօր մեր հավաքականի, ազգային հավաքականը չունի գլխավոր մարզիչ, որտեղ Սարգիս Հովսեփյանը ժառանգավոր պաշտոնակատար էր, նա արդեն ավարտել է այս ցիկլը, հետևաբար նա գլխավոր մարզիչ չէ։ Նորմալ է, մենք պիտի հասկանանք, վերջում մենք ունենալու ենք լավ մարզիչ, թե ոչ։ Դրա հետ կապված արդեն մնացած ծրագրերը, բայց դնել ինչ-որ դա ժամկետների մեջ, իսկ ինչ է ֆեդերացիան չի ուզենալու մարզիչ, թե պիտի սպասենք մի տարի հետո։ Ես նաև մի քիչ գուցե լավ չեմ հասկանում, թե լավ, զեղչերից հրաժարվեցիք, առաջարկում եք վերանայել տոմսերի գները, գուցե դա բերի լիքը մարզադաշտերի, բայց դա որքանով կանդրադառնա նրա վրա, որ մեր հայկական ֆուտբոլը դուրս գա ճգնաժամային վիճակից։ Հայկական ֆուտբոլի առաջի պատվիրատուն ու սպառողը ֆուտբոլասերն է։ Եվ ֆուտբոլասերի բացակայությունը բերում է ֆուտբոլի մահի, հա, մեռնելուն։ Եվ այդ ֆուտբոլասերի դաշտ գալու նաև պայմաններից մեկն է այժմ գները։ Ես դեմ չեմ թամ գների, ես միշտ ինքս եմ առաջարկել, շատ հաճախ ֆեդերացիային թողեն թանկ տոմսերը դարձնեն ոչ թե 10,000, այլ 20,000, բայց հյուսիսային և հարավային տրիբունաները, որտեղ ընդհանրապես մարդ չի գալի, դարձնեն 500 դրամ։ Դա կլինի մատչելի, այդ դեպքում խնդիրներ չի լինի, ընդհանուր ամբողջ տոմսերի վաճառքի կա թիվ, որը պիտի ապահովի, դա UEFA-ի, FIFA-ի պահանջներն են, հնարավոր է թիվը ստանալ, բայց տոմսերի վարիացաներով, այսինքն թանկ ավելի եւ ավելի էժան։ Եվ թերևս վերջին հարցը, շատ հորետեսական կանխատեսում կար, որով հանդես էր եկել առաջին ՆԵՄ պարբերականը, նշելով, որ այս հավաքականը արդեն բաց է թողել իր հնարավորությունը եւ այսօր հայկական ֆուտբոլի առաջ նոր հավաքականի խնդիր է, ոչ թե ներկայիս հավաքականով արդյունքի հասնելու հարց, եւ մենք այսօր բախվել ենք այն իրականությանը, որ չկա հետևից եկող ֆուտբոլային քիչ թե շատ կարգ ունեցող սերունդ, մենք չունենք փոխարինողներ, չունենք 2-3 երիտասարդներ, որոնք կարող են բարձրակարգ համալրում լինել մեր հավաքականի համար, էլի գույները խտացված են, թե իրականությունն է։ Բառախաղերի հետևից, այսպես ասած, չընկնենք, պետք է հասկանալ, մեզ պետք է մարզիչ, մեզ պետք է մարզչական շտաբ, որ կառուցի մեր ֆուտբոլային բուրգը, սկսած ներքևի տարիքային հավաքականներից մինչև վերև, դա կլինի, դա այսպես ասած, այդ գույները հաստատ կխտանան, մեզ պետք է մրցունակ հավաքականներ ստեղծել, ինչ կլինի, մենք ձեռք կբերենք մունդիալի ուղեգիր կամ հետո եվրոյի ուղեգիր, դա ժամանակը ցույց կտա, բայց մենք պետք է ունենանք մրցունակ հավաքականներ, որի հիման վրա կտեսնենք արդյունքները։ Չի կարելի նման բան ասել, որովհետև աշխարհում ընդհանրապես ոչ մեկ չի կարող ասել այդ ֆուտբոլիստը ապագա ունի, թե չի, որովհետև ֆուտբոլի պատմության մեջ կան այնպիսի ֆուտբոլիստներ, որոնք իրենց ունակություններից են տվել 25-26 տարեկանում, միջև դրանց մասին չկար խոսակցություն։ Ես նմանատիպ հոդվածներ շատ եմ հիշում 2009 թվականին, երբ Հայաստանը շատ ավելի վատ վիճակում էր, պարտվեցին Բոսնիային 2-0, ասում էին սերունդ էլ չկա հետևից, հետո պարզվեց, որ շատ ավելի լավ սերունդ կա, քան թե կար Էնրիխ Մխիթարյան եւ մնացած կոմպանիան։ Ինչ վերաբերում է մեր հավաքականի սպառմանը, մեր հավաքական այն վիճակում է, որ երբեւե չի սպառվելու, ուրիշ բան, որ մենք կարողացել ենք ընթացքը դանդաղեցնել։ Գիտեք, գոյությունի բնության մեջ օրենք չէ, տեղեկատվություն, մակընթացություն, մեր ֆուտբոլի մի մշակույթ մեծ տեղեկատվության ժամանակաշրջանն է, մենք պիտի կարողանանք ապահովել, որ այդ տեղեկատվությունը չդառնա երաշտ, այլ մակընթացությունը շատ ավելին լինի, հետևից եկող շատ լավ ֆուտբոլիստներ ունենք, մենք ունենք նույն Գայել Անդոնյանը, որը 20 տարեկան է, բայց կարելի է շրջափուլի միակ լուսավոր ու դրական կետը համարել, որտեղ այդ կարգի ֆուտբոլիստը Հայաստանի հավաքականը շատ երկար ժամանակ չի ունեցել։ Իսկ ինչ վերաբերում է հետևից եկող ֆուտբոլիստերին, հետևեք Հայաստանի առաջության խաղերին շատ լավ ֆուտբոլիստներ կան։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկայանի տեսակետների խաչմերուկում այսօր հանդիպեցին հայկական ժամանակ օրաթերթի մարզական մեկնաբան Արմեն Նիկողոսյանը եւ ֆուտբոլ 365 թերթի գլխավոր խմբագիր Գևորգ Բուրնուչյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։